ողջամիտ կասկած չենք կարող չունենալ, որ այդ պարգևը տրվում է կոնկրետ ծառայությունների համար։ Ընդ որում այդպիսի պարգև 2 կամ 3 տարի առաջ տրվել է նաև կաթողիկոսին։ Այսինքն որևէ կերպ այստեղ մեզ ստիպել, որ չմտածենք, որ կարող է այստեղ ինչ-որ, չգիտեմ, հատուկ ծառայություններում ներգրավված լինելն է կամ ինչ-որ ուրիշ ծառայությունների մատուցման համար է տրվում այս պարգևը, որտեղ բավական լուրջ պարգև է եւ այդ պարգևը ստանալու համար դու իսկապես ինչ-որ ծառայություն պիտի մատուցած լինես։ Ո՞րն է այդ ծառայությունը։ Ցավալիորեն ես վստահ չեմ, որ մեր հատուկ ծառայությունները, հա, այսինքն ազգային անվտանգության ծառայությունները կկարողանան որևէ կերպ փաստեր կամ փաստաթղթեր գտնել այդ ուղղությամբ, որտեղ վստահաբար դրանք արվում են բոլորովին այլ հարաբերություններում, այսինքն որևէ տեղ չի արձանագրվում, հա, որ ԿԳԲ-ի անդամ է եւ այլն, այսինքն սրանք եւ այս առումով շատ ավելի բարդ է ապացուցել ցանկացած ասածը, բայց այն, որ մենք բոլորս կարող ենք ունենալ ողջամիտ կասկած, կարծում եմ բոլորը ունեն այդ ողջամիտ կասկածը, շատերը կամ էլ ունեն այդ ողջամիտ կասկածը։ Լավ, այս